Բարձր սարգել հեռուստատեսներ, Ֆորտուն հեռուստաընկերության եթերում իրավունքի տեղեկատու հաղորդումն է։ Քաղաքացիները քաղաքացիական իրավահարաբերության մասնակիցների մեջ զբաղեցնում են գերակշռող դիրք, քանի որ հանդիսանում են իրավահարաբերության մասնակիցների մեծամասնությունը և իրավահարաբերության նրանք մասնակցում են իրավասուբյեկտության միջոցով։ Իրավասուբյեկտությունն ասած իրավագիտության մեջ համարվում է իրավունակության և գործունակության միասնությունը։ Եվ իրավունակության և գործունակության հասկացությունը սահմանվում է քաղաքացիական օրենսգրքով և նախատեսվում է առանձին հոդվածներ։ Կոնկրետ քաղաքացիական օրենսգրքի 20 հոդվածով նախատեսվում է, որ քաղաքացիների իրավունքներ ունենալու և պարտականություններ կրելու ունակությունը համարվում է քաղաքացիների իրավունակությունը, որը ճանաչվում է բոլոր քաղաքացիների համար հավասարապես, այն ծագում է քաղաքացիների ծննդյան պահին և դադարում է մահվանը։ Ինչպես նկատում են 20 հոդված սահմանում է, որ բոլոր քաղաքացիները ունեն հավասար իրավունակություն, որից պետք է հասկանալ, որ դրա մեջ մտնում են ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այնպես էլ օտարերկրյա քաղաքացիները, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետությունում և քաղաքացիություն չունեցող անձինք, ովքեր ապաստան են ստացել Հայաստանի Հանրապետությունում։ Հավասարությունն ապահովված է ոչ միայն քաղաքացիական օրենսգրքով, այլ նաև իրավունքի այլ ճյուղերով, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, միջազգային պայմանագրերով, կոնվենցիաներով։ Հաջորդ հոդվածը 21 հոդվածը սահմանում է իրավունակության բովանդակությունը և 21 հոդվածի համապատասխան քաղաքացիներն իրավունք ունեն սեփականության իրավունքով ունենալ գույք, կտակել և ժառանգել գույք, զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, օրենքով չարգելված այլ գործունեությամբ, ընտրել բնակության վայր, կնքել օրենքին չհակասող ցանկացած գործարք, ունենալ գույքային և անձնական ոչ գույքային իրավունքներ, ինչպես այլ անձանց հետ այնպես էլ միանձնյա հիմնադրել իրավաբանական անձ, ունենալ հեղինակային իրավունք գիտության, գրականության, արվեստի բնագավառում և իրականացնել։ Ինչպես նկատում ենք, 21 հոդված սահմանում է այլ գույքային իրավունքներ և անձնական ոչ գույքային իրավունքներ ունենալու հնարավորություն, որից պարզ երևում է, որ 21 հոդվածը սպառի ձևով չէ, որ թվարկվում է իրավունակությունը և անձինք փաստորեն իրավունք ունեն ոչ միայն օրենքով նախատեսված, այլ նաև օրենքով չնախատեսված, որը ընդհանուր առմամբ չպետք է հակասի օրենսդրության տրամաբանական իմաստին։ Հաջորդ տարը դա գործունակությունն է, որի հասկացություն նախատեսված է քաղաքացիական օրենսգրքի 24 հոդվածով, համապատասխան, որի քաղաքացիների գործողություններով իրավունքներ ձեռք բերելը և իրականացնելը, պարտականություններ ստեղծելը և ստանձնելը համարվում է քաղաքացիների գործունակությունը, որը լրիվ ծավալով նրանց մոտ ծագում է նրանց չափահաս, այսինքն 18 տարեկան դառնալու պահից։ Ինչպես նկատում ենք, ի տարբերություն իրավունակության, գործունակության դեպքում փաստորեն պահանջվում է ակտիվ գործողություններ, որի համար պահանջվում է քաղաքացու և ֆիզիոլոգիական և մտավոր զարգացումը և օրենսդիրը նշված տարիքը համարել է չափահաս, այսինքն 18 տարեկան հասակը, որի դեպքում փաստորեն քաղաքացին հնարավորություն է ունենում հասկանալ իր գործողությունների նշանակությունը և ղեկավարել դրանք։ 24 հոդվածը նախատեսում է նաև բացառություններ կապված այն դեպքերի, երբ քաղաքացին 16 տարեկան հասակում զբաղվում է ձեռնարկատիրական գործունեությամբ իր օրինական ներկայացուցիչների, տվյալ դեպքում ծնողների, որդեգրողների կամ հոգեբարձուի համաձայնությամբ կամ աշխատում է աշխատանքային պայմանագրով։ Նման դեպքում քաղաքացին իրավունք ունի իր օրինական ներկայացուցիչների համաձայնությամբ դիմելու հոգեբարձության խնամակալության մարմնին էմանսիպացված ճանաչելու պահանջով։ Եթե իր օրինական ներկայացուցիչները համաձայնություն չեն տալի, որ քաղաքացին 16-ից 18 տարեկան հասակում դառնա լրիվ գործունակ, այսինքն էմանսիպացված, քաղաքացին իրավունք ունի դիմելու դատարան իրեն էմանսիպացված ճանաչելու խնդրանքով, որի հիմքը, ինչպես նշեցինք, հանդիսանում է ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելը կամ աշխատանքային պայմանագրով աշխատել։ Եթե դատարանը քաղաքացիական դատավարության օրենսգրքով սահմանված կանոններով քննության առարկա կդարձնի և կպարզի, որ քաղաքացին իսկապես ի վիճակ է իր գործունեության ընթացքում պատասխան տալու իր պարտավորությունների կատարման համար, նման դեպքում դատարանը տվյալ քաղաքացուն ճանաչում է էմանսիպացված։ Էմանսիպացված լինելու ինստիտուտը պետք է տարբերակել լրիվ գործունակ ճանաչման հետ, քանի որ
Եթե քաղաքացին էմանսիպացված է ճանաչում, նա նման դեպքում իր իրավունքներն իրականացնելու հնարավորություն է ունենում միայն այն բնագավառում, որի կապակցությամբ ինքը էմանսիպացված է ճանաչվել։ Այսինքն, եթե քաղաքացին էմանսիպացված է ճանաչվել ձեռնակատիրական գործունեություն իրականացնելու կապակցությամբ, նման դեպքում նա հնարավորություն չունի Հայաստանի Հանրապետության այլ օրենքներով նախատեսված դեպքերում հանդես գալ այն իրավահարաբերություններում, որտեղ պարտադիր անհրաժեշտ է քաղաքացու 18 տարեկան հասակը։ Տվյալ դեպքում օրենսդիրը ուղղակի նախատեսել է նման հնարավորություն, որ ձեռնարկատիրական գործունեություն իրականացնողը կամ աշխատանքային պայմանագրով աշխատողը ցանկացած գործողության դեպքում իր օրինական ներկայացուցիչների համաձայնությունը չստանա, և դա կարծես թե խթան է իրենից ներկայացնում։ Եվ բացի դրանից 24 հոդվածը նախատեսում է ևս մեկ բացառություն, դա վերաբերում է նրան, որ քաղաքացիները օրենքով սահմանված կարգով ամուսնանում են մինչև 18 տարեկան հասակը, տվյալ դեպքում դա վերաբերում է իգական սեռի ներկայացուցիչներին, քանի որ ընտանեկան օրենսգրքով իգական սեռի ներկայացուցիչները իրավունք ունեն ամուսնանալու 17 տարեկանից սկսած, իսկ արական սեռի ներկայացուցիչները 18 տարեկանից սկսած, հետևաբար 17 տարեկանում, երբ իգական սեռի ներկայացուցիչներն ամուսնանում են և իրենց ամուսնությունը գրանցում են ԿԿԱԳ մարմիններում, այդ հիմքով նրանք արդեն իսկ համարվում են լրիվ գործունակ քաղաքացի, նույնիսկ եթե նրանք մինչև 18 տարեկան դառնալը ամուսնալուծվում են։ Խոսքը չի վերաբերում այն դեպքերին, երբ ամուսնությունն անվավեր ճանաչելու պահանջ է ներկայացվում դատան, և նման դեպքում դատանը քննության առարկա է դարձնում նաև գործունակության կորուստի հարցը։ Օրենսդիրը գործունակության ծավալի հետ կապված քաղաքացիներին բաժանել է մի քանի կատեգորիաների, դրանք փոքրահասակ քաղաքացիներն են, որոնք մինչև 14 տարեկան քաղաքացիներն են, անչափահաս քաղաքացիներն են, այսինքն 14-ից 18 տարեկան քաղաքացիները, անգործունակ և սահմանափակ գործունակ քաղաքացիներն են։ Առանձին նախատեսվել է ըստ կատեգորիաների գործունակության ծավալը։ Կոնկրետ փոքրահասակների հետ կապված գործունակության ծավալը նախատեսված է 29 հոդվածով, համապատասխան որի մինչև 14 տարեկան փոքրահասակների անունից գործարքները կնքվում է նրանց օրինական ներկայացուցիչների միջոցով, տվյալ դեպքում ծնողների, որդեգրողների կամ խնամակալի միջոցով։ Տվյալ հոդվածով փոքրահասակները բաժանվում են երկու խմբի՝ մինչև 6 տարեկան փոքրահասակների և 6-ից 14 տարեկան փոքրահասակների։ 6-ից 14 տարեկան փոքրահասակները որոշակի գործողություններ կարող են իրականացնել նաև առանց օրինական ներկայացուցիչների համաձայնության, կոնկրետ 6-ից 14 տարեկան քաղաքացիները իրավունք ունեն առանց օրինական ներկայացուցիչների համաձայնության կնքելու մանր կենցաղային գործարքներ, կնքելու նոտարական վավերացում չպահանջող, իրավունքների պետական գրանցում չպահանջող անհատուց գործարքներ, ինչպես նաև իրենց օրինական ներկայացուցիչների համաձայնությամբ իրավունք ունեն կնքելու իրենց տրամադրված միջոցների տնօրինման հետ կապված գործարքներ։ Փոքրահասակների գործողությունների համար պատասխանատու են նրանց օրինական ներկայացուցիչները, եթե նրանք չեն ապացուցում, որ այդ վնասը չի հասցվել իրենց մեղքի բացակայության պայմաններում։ Հաջորդ հոդվածը սահմանում է անչափահաս քաղաքացիների գործունակության ծավալը և տվյալ հոդվածի համապատասխան անչափահաս քաղաքացիները 14-ից 18 տարեկան քաղաքացիները ի տարբերություն փոքրահասակների նաև բացի մանր կենցաղային գործարքների կնքումից, բացի նոտարական վավերացում չպահանջող իրավունքների պետական գրանցում չպահանջող և անհատուց գործարքներից իրավունք ունեն նաև կնքելու իրենց աշխատավարձը, կրթաթոշակը և իրենց ստացած եկամուտները տնօրինելու հետ կապված գործարքներ, բացի դրանից նրանք իրավունք ունեն մասնակցելու գիտության, գրականության, արվեստի, ստեղծագործությունների հետ կապված իրավահարաբերություններում և իրենց ստացած միջոցները տնօրինել։ Նշենք, որ 14-ից 18 տարեկան քաղաքացիները նաև պատասխանատվություն են կրում իրենց կողմից պատճառված վնասի համար իրենց անձնական գույքով, իսկ գույքային անբավարարության դեպքում չծածկված մասով լրացուցիչ պատասխանատվություն են կրում նրանց օրինական ներկայացուցիչները։ Օրենսդիրը նախատեսել է նաև անգործունակ քաղաքացու կարգավիճակը, դա կատարվում է անգործունակ քաղաքացի ճանաչվում է դատանի վճռովային դեպքում, երբ քաղաքացին իր հոգեկան հիվանդության պատճառով հնարավորություն չունի հասկանալու իր գործողությունների նշանակությունը և ղեկավարել դրանք։ Տվյալ դեպքում շահագրգիր անձի դիմումի համապատասխան դատանը քննության առարկա է դարձնում
նշված խնդիրը, եւ եթե համապատասխան փորձակնություն իրականացնելուց հետո դատանը պարզում է, որ քաղաքացին իր հոգեկան հիվանդության պատճառով հնարավորություն չունի հասկանալու իր գործողությունների նշանակությունը եւ ղեկավարել դրանք, տվյալ դեպքում դատանը տվյալ քաղաքացուն ճանաչում է անգործունակ, նա նկատմամբ նշանակում է խնամակալ, որը հետագայում անգործունակ ճանաչված քաղաքացու անունից կնքում է համապատասխան գործարքներ։ Եվ ևս մեկ կատեգորիա, դա սահմանափակ գործունակ քաղաքացիներն են, որի անհրաժեշտությունը, այդ կատեգորիայի անհրաժեշտությունը առաջանում է այն դեպքում, երբ քաղաքացին ոգելից խմիչքներ չարաշահելու, թմրադեղեր չարաշահելու և մոլխաղերով հրապուրվելու հետևանքով իր ընտանիքը դնում է ֆինանսական ծանր կացության մեջ։ Տվյալ դեպքում օրենսդիրը նախատեսում է, որ շահագրգիռ անձիդիմի համապատասխան դատարանը քաղաքացիական դատավարության օրենսգրքով սահմանված կանոններով քննության առարկա է դարձնում, և եթե պարզում է, որ քաղաքացին իսկապես նման գործողություններ կատարելով իր ընտանիքը դնում է ֆինանսական ծանր կացության մեջ, քաղաքացու գործունակությունը սահմանափակվում է, նա նկատմամբ նշանակվում է հոգեբարձու, և դրանից հետո ֆինանսական գործարքները կնքվում է հոգեբարձուի միջոցով։ Քաղաքացու գործունակության սահմանափակումը կարող է վերածվել հիմքերի վերացման դեպքում, տվյալ դեպքում, քանի որ ընտանիքն է անդիսանում գործունակության սահմանափակման հիմքը, ընտանիքի չլինելը արդեն իսկ հիմք է քաղաքացու գործունակության վերացման համար, կոնկրետ ամուսնալուծությունը կամ ընտանիքի անդամների մահ հիմք է քաղաքացու գործունակության սահմանափակումը վերացնելու համար։ Սահմանափակ գործունակ քաղաքացիները պատասխանատվություն են կրում իրենց կողմից պատճառված վնասների համար։ Նշված հոդվածներին անդրադառնալիս օրենսդիրը նաև անդրադարձել է գործունակության և իրավունակության սահմանափակման անթույլատրելությանը 25 հոդվածով, համապատասխան որի չի թույլատրվում քաղաքացու իրավունակությունը կամ գործունակությունը սահմանափակել, քան նախատեսված է օրենքով սահմանված կարգով, կոնկրետ պետական և տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, եթե կայացվող ակտերի միջոցով սահմանափակվում է քաղաքացու իրավունակությունը կամ գործունակությունը, տվյալ դեպքում դրանք անվավեր վարչական ակտեր են և իրավաբանական ուժ չունեն։ Նույնիսկ եթե քաղաքացին իր գործունակությունը կամ իրավունակությունը դադարեցնող գործարք է կնքում, տվյալ գործարքը նույնպես իրավաբանական ուժ չունի և համարվում է առվոչինչ գործարք։ Որպես հարցեր ստացել ենք մի քանի խնդիրների հետ կապված, առաջին հարցը դա վերաբերում է ավերիչ երկրաշարժի ժամանակ քաղաքացու կորցրած բնակարանի հետ կապված խնդրին, հարցի հեղինակը նշում է, որ Լոռու մարզի համայնքներից մեկում ունեցել է բնակելի տուն և բնակելի տունը կորցրել է ավերիչ երկրաշարժի պատճառով, այդ կապակցությամբ ընդգրկվել է բնակարանների հատկացման ցուցակում և անընդհատ ներկայացվել է պահանջվող փաստաթղթերը, սակայն վերջերս իմացել է, որ նույնիսկ 2012 թվականին դեկտեմբեր ամսին առանց իր մասնակցության կազմվել է հանձնաժողով և իրեն հանել են տվյալ ցուցակից, հիմքը եղել է կառավարության 2008 թվականի նոյեմբերի 13-ի N1337 որոշման երկրորդ կետը, համապատասխան որի այդ հիմքը վերաբերում է այն դեպքերին, երբ քաղաքացին փոխել է իր բնակության վայրը, սակայն քաղաքացին ըստ էության իր բնակության վայրը չի փոխել և երկրաշարժի ժամանակահատվածից մինչև հիմա հանդիսանում է այդ համայնքի բնակիչ, բնակվում է ժամանակավոր կացարանում, ուղղակի բնակության վայրը փոխելու պատճառաբանության մեջ հանձնաժողովը նշել է, որ մինչև 2005 թվականը տվյալ քաղաքացին հաշվառվել է այլ բնակավայրը, այդ կապակցությամբ ցանկանում է, որ իրեն տրամադրվի համապատասխան իրավաբանական խորհրդատվություն։ Նշենք հետևյալը, որ փաստորեն նման հանձնաժողովը պետք է վարչարությունը իրականացվեր ձեր մասնակցությամբ, տվյալ դեպքում հարցի հեղինակի մասնակցությամբ, քանի որ իր կապակցությամբ իրականացրել է վարչական վարույթ և ի վերջո կայացրել է վարչական ակտ, բացի դրանից այդ համապատասխան որոշմամբ նույնպես անհրաժեշտ է, որ քաղաքացին մասնակցի տվյալ հանձնաժողովի նիստին և ստանա վերջնական որոշումը, և այդ
պահանջները չկատարել է, գտնում ենք, որ անօրինական վարչական ակտ է դա իրենից ներկայացնում։ Տվյալ դեպքում ճիշտ է ներկայացնում եք, որ 2012 թվականի դեկտեմբեր ամսին է կայացվել համապատասխան որոշում, բայց դուք կարող եք այն բողոքարկել, քանի որ այն իրավաբանական ուժ է ստանում ըստ վարչարության իմունքների վարչական վարույթի մասին օրենքի 59-68 հոդվածների ձեզ հանձնելու պահից, հետևաբար, քանի որ ձեզ տվյալ վարչական ակտը չի հանձնվել, գտնում ենք, որ այն իրավաբանական ուժ չի ստացել, բացի դրանից ձեր բողոքը հիմնավորը, քանի որ դուք երկրաշարժի ժամանակահատվածից մինչև հիմա հանդիսանում եք մշտական բնակվող տվյալ համայնքում և բնակվում եք ժամանակավոր կացարանում։ Հաջորդ հարցը վերաբերում է արտոնյալ պայմաններով կենսաթոշակ ստանալուն։ Հարցի հեղինակը նշում է, որ ունեցել է 15 տարի վնասակար աշխատանքային ստաժ և պետական կենսաթոշակի մասին հօրենքի 10-րդ հոդվածի համապատասխան 55 տարին լրանալու հիմքով դիմել է ՍԱՊՑ համապատասխան մարմնի, սակայն նրան տվել են մերժում այն հիմքով, որ 1 տարուկես աշխատանքային ստաժի մեջ հստակ չի նշվում, որ այն ստորգետնյա աշխատանք է։ Սակայն այդ վերաբերյալ նա ներկացել է գործատու ընկերությունից պարզաբանում, որ ինքը իսկապես կատարել է ստորգետնյա աշխատանք, որը նույնպես հիմք չի կարողացել հանդիսանալ իրեն կենսաթոշակը տրամադրելու համար։ Հիմա հարցի հեղինակ ցանկանում է պարզել, արդյոք նման դեպքում ինքը այդ արտոնությունից կարող է օգտվել, թե ոչ։ Գտնում ենք, որ եթե նույնիսկ նման պայմաններում դուք իսկապես 15 տարվա աշխատանքային ստաժի մեջ 1.5 տարի աշխատանքային ստաժը չեք կատարել վնասակար ձևով, դա հիմք է հանդիսանում, որ ձեզ տրամադրվի արտոնյալ պայմաններով կենսաթոշակ, քանի որ դուք աշխատել եք նույն ընկերությունում և նույնիսկ 50% սահմաններում այլ աշխատանք կատարելու դեպքում ձեր աշխատանքային ստաժը նույն հոդվացի համապատասխանում է վնասակար աշխատանքի պայմաններին և ձեզ պետք է արտոնյալ պայմաններով տրամադրվեր կենսաթոշակ։ Խորհուրդ ենք տալի, որ այդ հիմքերին համապատասխան դիմեք վերադասության կարգով, իսկ մերժում ստանալու դեպքում կարող եք դիմել վարչական դատան։ Եվ վերջի հարցը հետևյալն է, հարցի հեղինակը նշում է, որ սեփականության վկայականում նշված է միայն իր անունը որպես սեփականատեր, տվյալ բնակելի տունը ձեռք են բերել ամուսնության ընթացքում և ցանկանում է իմանալ, արդյոք տվյալ բնակելի տունը վաճառելու համար պահանջվում է իր ամուսնու կամ իր երեխաների համաձայնությունը։ Շենք, որ նման դեպքում կպահանջվի միայն ձեր ամուսնու համաձայնությունը, եթե տվյալ գույքը դուք ձեռք եք բերել ամուսնության ընթացքում և հիմքը եղել է առուծախի պայմանագիրը կամ փոխանակության կամ այլ հատուցելի գործարքի արդյունքում է այն դարձել ձեր համատեղ սեփականությունը, կոնկրետ եթե ժառանգության իրավունքի կամ նվիրատվության պայմանագրի հիման վրա դուք ձեռք չեք բերել տվյալ բնակարանը, ձեռք եք բերել այլ հիմքով, նման դեպքում պահանջվում է ձեր ամուսնու համաձայնությունը, իսկ երեխաների համաձայնությունը անհրաժեշտ չէ։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, մինչև հաջորդ հաղորդումը ձեր հարցերը ուղարկեք մեր իրավաբանական հասցեներով, քաղաք Ալավերդի, Թումանյան ու փաստաբանական ծառայություն հասցեով, քաղաք Վանաձոր, Լազյան 45-25 իրավունքի տեղեկատու փաստաբանական ծառայություն հասցեով, ինչպես նաև հարցերը կարող եք ուղարկել մեր էլեկտրոնային փոստի հասցեով։ Նշենք, որ հաջորդ հաղորդման ընթացքում ցանկանում ենք ձեր ուշադրությանը հրավիրել ժառանգական իրավունքը և կարող եք հարցեր ուղղել կոնկրետ այդ թեմայի հետ կապված։ Ստեսություն, հաջողություն։